배추에 그 각각 날까지 지정해 주신 날이. 예수님께서는 알컨티레 예대맹 밀 하바다림 김내행 밀 하이다를 신내리. 맹 파르사이다를 낸게 하바다림 밀 보르테기라스 카오타카니사네. 보레베 코친토 칭칸디사나루 내일까지 가라바루시아네. 드라카나테 사시타나바르두글리노에. 맹 뱃게 오잔다갱. 맹 뱃게 안타라칭 가라바루시아네. 아인스라그리 내일까스마네 보롱부르 밑바스크는 메일그리 메르테테시안. մեր ապագայի զարգացմանը եւ մեր երկրի անվտանգությանը որովե մենք այլ ճանապարհ չենք ընտրելու եւ այս պարագայում ես չգիտեմ ինչն է դրդապատճառը որ պետք է նրանք գնան առաջարկության պարտավերտ ընտրությունների իհարկե կարող են քննարկել այդ հարցերը միայն այն դեպքերում երբ որ կլինեն դեպքեր որոնք շեղում կտա մեր արտաքին քաղաքական վեկտորից որ մենք վտանգ կզգանք մեր անվտանգության Եվ մեր երկրի հետագա ճակատագրի հետ կապված խնդիրներում մենք այդ ժամանակ կոնստրուկտիվ ձևով կանենք մեր առաջարկությունները եւ կհրավիրենք բանակցային սեղանին։ Իսկ այն ինչը կլինի դրական առաջարկություններ, մենք դա կբարձրաձայնենք։ Ոչ միայն լրակյաց կընդունենք, այլ կբարձրաձայնենք նաեւ դրական առաջընթացները եւ օրենսդրական նախաձեռնությունները։ Դա մեր որդեգրած ոչն է եւ այդ ոչով մենք պետք է աշխատենք։ Դա Թևիկ Հանրային հաշտ